Ես սովորական կենսագրություն ունեմ, դպրոց, գործարան, բանակ, ինստիտուտ, թատրոն, հետո հեռացա թատրոնից, իսկ մնացած ողջ կյանքս մուլտիպլիկացիան է։ Իր կյանքի քրոնիկոնը բավական համեստորեն է նկարագրում անվանի մուլտիպլիկատոր Գարի Բարդինը։ Նա Կաննի կինոփառատոնում «Ձևահնարներ» մուլտֆիլմի համար արժանացել է ոսկե արմավենու մրցանակի։ Բարդինը նաև Ռուսաստանի Դաշնության պետական մրցանակի «Նիկա Տրիումֆ» մրցանակների բազմաթիվ պարգևների դափնեկիր է, որոնք հավաքել է ամբողջ աշխարհից։ Նրա ռեժիսորական աշխատանքների թվում են «Թռչող Նավը», «Չուչա 1-2-3»-ը։ Մուլտիպլիկատորը Հայաստան է գալիս ամեն անգամ, երբ հանդիսատեսին ներկայացնելու նոր բան ունի։ Ազգությամբ հրեա անիմատորն ունի երևանյան սեփական պատմությունները, որոնք զինվորական ծառայության ընթացքում են ծնվել։ Երիտասարդ տարիներին նա Երևանի մայրաքաղաքային գնդում է ծառայել։ Ասում է, սիրում է այս քաղաքը, բնակիչներին ու քաղաքի հետ կապված հուշերը։ Для меня Армения в какой-то степени как Израиль. Это небольшой народ. Ինձ համար Հայաստանն ինչ որտեղ նման է Իսրայելին, փոքր խելացի ժողովուրդ պատմական արմատներով, որն ապրեց ու ապրելու է։ Հուսով եմ այստեղ ամեն ինչ լավ կլինի, իսկ ամեն ինչ լավ կլինի, եթե երիտասարդները ձգտեն ոչ թե դեպի դուրս, այլ դեպի Հայաստան, եւ այն դարձնեն մի երկիր, որտեղ բոլորը երջանիկ են։ Անիմատորը Հայաստան է բերել նոր աշխատանք, լսելով Բեթհովեն անիմացիոն ֆիլմը հավերժական արժեքների և ազատության մասին է։ Ֆիլմի ընթացքում հնչում են Բեթհովենի 7-րդ սիմֆոնիան և ուրախության ձոնը, որոնք հատուկ ֆիլմի համար ձայնագրել է Ռուսաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախումբը Վլադիմիր Սպիվակովի ղեկավարությամբ։ Ի տարբերություն վաղ շրջանի մուլտֆիլմերի, լսելով Բեթհովեն անիմացիան ավարտվում է լավատեսական նոտաներով, ազատության հաղթանակով։ Ինձ անվանում եմ հերթապահ լավատես։ Կյանքի ուրախությունները պետք է տեսնել ամեն վարկյան ու ամեն րոպե։ Թորներ ունեմ, պարտավոր եմ լավատես լինել, օրինակ ծառայել նրանց համար, հույս ներշնչել, որ կյանքում ամեն ինչ լավ է լինելու։ Սովետական տարիներին անմիտ գաղափարախոսություններն էին իշխում, բայց ժապավենի գների մասին ռեժիսորը կարող էր անգամ տեղյակ չլինել, հարցազրույցներից մեկում ասում է անիմատորը. Հիմա ազատություն կա, բայց ֆիլմը կյանքի կոչելու համար գումարները ստիպված եմ լինում ինքնուրույն հայթայթել։ Լսելով Բեթհովեն ֆիլմի գումարը, Բարդինը հավաքել է համացանցի օգտատերերի հանգանակություններով։ Այն թեման, որ ես բարձրացնում եմ, չի հետաքրքրում մշակույթի նախարարությանը, և միամտություն կլիներ գումար ակնկալել այդ կառույցից։ 40 տարուց ավելի է իմ հանդիսատեսի համար ֆիլմ եմ նկարում, այսօր իրենք են աջակցում ինձ այս կերպ։ Երևանյան հանդիսատեսի հետ Բարդինը խոսեց իր ստեղծագործական ճանապարհի, մասնագիտական սկզբունքների, իր ֆիլմերում շոշափվող պատերազմների ու ազատության թեմաների մասին։ Համաշխարհային անիմացիայում Բարդինի ավանդը շատ մեծ է. լուցկիներ, պարաններ, մետաղալարեր, օրիգամիներ, Բարդինը ճանաչում է ձեռք բերել մուլտֆիլմերում տեխնիկական տարբեր հնարքներ ու նյութեր կիրառելով։ Ձևահնարներ մուլտֆիլմը ստեղծվել է հասարակ մի մետաղալարից։ Ինքն իրեն արտաքին աշխարից մեկուսացնելու թեման ռեժիսորը հասցնում է աբսուրդի։ Մարդը ստեղծում է իր տունը, ցանկապատում այն, որպեսի պաշտպանվի։ Ի վերջո, չհարմարվելով նաև դրան, քանդում է ունեցածն ու մնում հին տաշտակի առջև։ Բարդինն անդրադարձել է այս թեմային դեռ 1988 թվականին ստեղծած ֆիլմում, որն էլ հենց հեղինակին բերեց Կաննի կինոփառատոնի ոսկե արմավենու ճյուղը։ Երբ գրեցի առաջին սցենարը, անմիջապես ընդունվեց, հետո գրեցի երկրորդն ու այն երկար ժամանակ մնաց սեղանին, իբրև անպետք մի թղթի կտոր։ Որոշեցի ինքս բեմադրել, այդպես էլ դարձա ռեժիսոր, սովորեցի սեփական ֆիլմերի վրա։ Կարելի է իհարկե մուլտֆիլմ պատրաստել Կարամազով եղբայրներ կամ Պատերազմ և խաղաղություն վեպերի հիման վրա, բայց այն պետք է ունենա դիպուկ ասելիք։ Երիտասարդ անիմատորներին էլ Բարդինը խորհուրդ տվեց չմոռանալ, որ անիմացիան պետք է պատմություն պատմի, հարցեր առաջացնի, զգացմունքներ արթնացնի։ Հորդորեց չվախենալ տարվել ինչ-որ բանով, չվախենալ նոր խոսք ասելուց և իհարկե սխալվելուց։ Անուշ Առաքելյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։